Խոսքը սեսոր եսօր պատրաստել եմ, այսպես եմ վերնագրել, դավանենք Հիսուսին։ Գիտես, Աստվածաշնչի մեջ շատ տեղեր կա, որ կարդում ենք եւ հանդիպում ենք եւ Տերը խոսում է եւ ասում է, որ պետք է այսօր մենք դավանենք Քրիստոսին։ Գիտես ինչ, երբ որ այսօր դավանում ենք Քրիստոսին, մարդիկ կան, որ դավանում են Քրիստոսին, դավանել են Քրիստոսին եւ արդյոք գիտես այսօր մարդիկ չկա, շատ կարող է քչեր դեղնեք, որ ասեք չեք դավանել Քրիստոսին։ Եվ շատերս դավանել ենք, բայց գիտես ինչ կա, պետք է դավանենք Քրիստոսին աշխարհի մեջ։ Այսօր երբ որ մենք դավանել ենք Քրիստոսին, երբ որ փրկվել ենք, Աստվածաշունչը խոսում է եւ ասում է, որ մենք պետք է դավանենք Քրիստոսին։ Քիչ դա մենակ այն չի, որ ասենք դավանել ենք Քրիստոսին, մենք պետք է դավանենք Քրիստոսին։ Մենք ամբողջ աշխարհի մեջ, գիտես, այսպես մի շատ տեղեր կա, կեսը կրճատել են, որ Աստվածաշնչից կկարդամ, որ Աստծո խոսքը պարտադրում է, որ մենք այսօր շատ հստակ ձևի կանգնենք դրա մեջ։ Ոչ թե այսպես կսկտուր ձևի այսպես խոսանք կամ չխոսանք, չէ, պետք է դավանենք մեր Տիրոջը։ Այսօր գիտես մարդիկ կան, որ չգիտես ինչ շեղվածությունների մեջ, այնտեղ յոգիզմ կա, ես իմ հազար ու մի բաներ կա։ Ես իմ ինչ կարանք ասենք, որ բոլորն են ասում, նույնիսկ ոչ հավատացյալ ժողովուրդը ասում են, որ աշխարհը ուր է գնում, չենք հասկանում։ Բոլորն են հասկացել, որ ասում են, մալադյոշ կակտ ռաստյոտ նիպանյատը տամ, չգիտես ինչ է կատարվում։ Ու գիտես ինչն է այսօր ցավը, ամեն մեկը իր շեղվածությունը ճակատը պարս խոսում է, բայց այսօր մենք մեր Տիրոջը գտնելով, մեր Աստծուն այսօր գտել ենք, մենք չենք դավանում, մենք չենք հրճակում մեր Տիրոջը։ Այսօր մեզ պետք է, որ մենք ժամանակն է հասը, որ մենք այսօր եղնենք ամուր, մեր ոտքերի վրա կանգնած։ Գիտես, ես չէի ուզում դրա մասին, չէի պլանավորել, որ խոսայի, չէի ասենք նախատեսել, որ խոսայի, ես վերջերս երբ որ հովս եկավ իր, ես վերջ չեմ հիշում որտեղից եկավ, բերել էր այսպես Շուշա բանկայի մեջ մի սեր արջի։ Նա կարող է չէր պատկերացնում, թե ինչ, բայց Աստված խոսում է ինձ հետ։ Եվ գիտես, ասենք դա երկրորդ դեպքն է իմ հետ, որ Աստված հասկացնում է, որ այսօր պետք չի, որ ես այսօր կշտացած եղնեմ, այսօր պետք է, որ մենք արդեն միս ուտենք, եւ ասում է, ձեզ հետ ուզեցա խոսեմ, Աստվածաշունչը խոսում, ասում է, որ բայց ասում է, դուք դեռ ասում է կաթ ու տողի պես եք։ Այսօր պետք չի, որ դու այսօր այստեղ եկել ես, նստել ես, այսօր խոսքը դառնես եւ գնաս եւ հազիվ մի ուշ շապատը դու ձգես եւ կանգնես։ Այսօր պետք է դու որ կերակուրը դու տես պինդ եւ այստեղից լցված եղնես, ասում է քո ներսից կյանքի ջրեր կհոսեն։ Այսօր ես եւ դու գործ ունենք աշխարհի համար։ Եկեղեցի այսօր Մոսկվայ ես անցարածից այս մեծության մեջ եւ Պադմասկովյան ավելի մեծ, այսօր իմ ու քո վրա մեծ գործ կա, այսօր մենք պետք է քարոզենք, ավետարանենք, հրճակենք։ Եվ մեր բարի վարկը պետք է ամուր եւ շատ կոնկրետ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Ում մեջ, հեթանոսների մեջ, հեթանոսները նրանք են, որ Աստծո ցերու են ապրում, անաստվածների մեջ պետք է մեր Տիրոջ անունը բարձր պահենք, փառք մեր Տիրոջը։ Գիտես, ժամանակ կա, որ դու ինքդ զբաղված ես գործերով, եւ գիտես, շատ ժամանակ կա, որ ես ինքս հասկացել եմ, որ ծառայության մեջ ինչ-որ կազմակերպչական հարցեր ես անում, ամեն ինչ ուզում ես, որ դասավորես, բայց շատ ժամանակ պետք է կանգնես ու ինքդ քեզ հաշիվ տաս։ Շատ ժամանակ պետք է նայես Ա կետից Բ-ն ես հասել, ես տարվա մեջը փակվեց, ինչ արեցիր այդ տարվա մեջ։ Քանիսին ես դու դավանել, քանիսին ես դու խոսացել։ Այսօր ես հասկանում եմ, որ իմ կյանքիս մեջ ամենակախծր, ամենամեծ ուրախությունը որ կա, դա նա է, որ մարդկանց ես խոսք եմ խոսում, պատմում եմ Քրիստոսից։ Ամենամեծ ուրախությունը, ոնց որ գիտես են, ոչ մի բանի կարիք ես չունենամ, ամենամեծ ուրախությունն է։ Փառք մեր Տիրոջը, Աստվածաշնչից մի տեղ կարդամ, Առաջին Հովանի 4:15 ասում է, ով որ դավանել թե Հիսուսն է Աստծո որդին, Աստված նրանում է բնակվում եւ նա Աստվածանում։ Ես մի փոքր հետո առաջ կկարդամ, եթե ուզում ես քո ներսդ Աստված բնակվի եւ դու Աստծո մեջ եղնես, ինչ պետք է անես, ասում ով որ դավանում է Հիսուս Քրիստոսի, թե Աստծո որդին է։
Եթե ուզում ես, որ քո ներսդ Աստված բնակվի, եթե ուզում ես, որ դու Աստվածանում եղնես, ինչ պետք անես, պետք է դավանես Հիսուս Քրիստոսին, որ ինքնա Տերը, ինքնա Փրկիչը, այդ ժամանակ Աստված քո ներսդ կբնակվի ու դու կեղնես ներսդ կեղնի Աստված. Փառք մեր Աստծուն. Կհիշեք, որ այստեղից մեր հովիվը, ես որ Պուշկինով ես խոսում եմ, Պուշկինով որ խոսում եմ, այնտեղ ասում եմ մեր ավակ հովիվը. Կհիշեք, որ մեր հովիվը, որ խոսում էր տարվա սկզբին, ասում էր, ժամանակն է եկել, որ մենք ցույց տանք Հիսուսին. Կհիշեք այդ ամենը. Ով կա, որ ասենք, ձեր մեջ տվեք, ասում է, Աստծու խոսքն ասում է, քննենք մեր անձերը. Եկեք մեր մեջ մի հատ հաշիվ տանք, քանի հոգու ես դու այսօր ծանոթացրեք Քրիստոսին. Քանի հոգու, ես չեմ ասում, որ չեք ծանոթացրել, ձեր մեջ հաշիվ տվեք, ես ձեզ չեմ հարցնում, չեմ ասում, քանի հոգեք ձեր բարձրացեք, ոչ. Այսօր գործ ունենք ես ու դու. Գիտես, եթե դու Քրիստոսի հետ չես, ես որ խոսում էի, եթե Քրիստոսը քո ներսդ բնակվում, այ որ դեպքում է բնակվում, այն դեպքում, երբ որ դու դավանում ես Հիսուս Քրիստոսին, քո Տերն ու Փրկիչը, որ հարություն առեմերելներից և նրան դու գիտես, այդ դեպքում, երբ որ դու ճանաչում ես, եթե դու չես ճանաչում, ոչ մեկին չես կարող ծանոթացնես. Դու պետք է տիրոջը իրոք հրճակես, տիրոջը կանչես, տիրոջը հետ եղնես. Այսօր իմ ու քո գործն է, որ ոչ թե մենակ ես ու դու փրկվել ենք, տիրոջը ճանաչել ենք եւ ամեն խնդիրներից ազատագրված այստեղ կանգնած ենք եկեղեցում. Դու պետք է հասկանաս, մեր սիրելի հովիվ ասում է, որ եթե ուզում ես քո առատաձեռնությունը դու փորձես, ինչքան ես առատաձեռն, դու պետք է նայես թե հետ ինչքան մարդկանց ես վկայում Քրիստոսին. Ամենակախսր եւ ամենաթանկ մեծ բանը, որ գտել ես, դու մենակ մի քո մար պայ այդ ամեն ինչը. Բաց ձեռքերը տուր, տուր այդ ուրախությունը, որ քո տանդ մեջը կա. Մենք պետք է տանք այդ ամեն ինչը. Փառք մեր Աստծուն. Գիտեք, մենք ունենք եկեղեցու մեջ երեք ընկերներ, որ իրանք մեկ տարվա հոգևորներ են. Դուք իրանց գիտեք, չեմ հարցրել իրանց, բայց կարամ ասեմ, գիտեք, իրանք Գարիկը, Պողոսը եւ կները երրորդ Հանուսը, անունը չեմ հիշում, իրանք որ եկեղեցի են գալիս, ամեն անգամ մեկի ձեռը բռնած բերում են եկեղեցի. Եվ իմ կինս ասում է, նա այս մարդիկ ոնց են անում, որ ամեն անգամ եկեղեցի մարդ են բերում. Գիտես ինչի համար? Որտեւ իրանք գանձը գտել են, եւ այդ գանձն ուրախություն իրանք ժլաչ են, իրանք տալիս են. Ես ցնցված էի, քանի տարվա հոգևորներ կան, մարդիկ կան, որ այսօր եկեղեցի գալիս եւ գնում են այնքան, որ վիժիվա տանեն, ասես մի ձեւի պայն, որ աշխարհն իրան չուտի, բայց այս քաղցր ախպերներս, մեր եղբայրները, որ իրանք տիրոջը գտել էին, կարճ երկու իրեք ամսվա մեջ իրանք մեծ ծնունդներ, ինչ-որ մեծ բաներ, խնջույքների պես, այսպես հավաքեցին իրանց բոլոր բարեկամներին, ես երկուսի այդ առիթներին էլ գնացի, բոլոր ժողովրդին հավաքին, ասեն ինչքան, որ կյանքերիս մեջ ապրել ենք, սխալ ենք ապրել, գտել ենք ճանապարհը, Քրիստոսն է կյանք և ճանապարհը Քրիստոսն է. Ու գիտես ինչ, այսօր Աստծո խոսքը ասում է, որ պետք է հրճակես այս մեղավոր աշխարհի մարդկանց առաջին. Դա մեծ հաղթանակ է. Ոչ թե կիսատպրատ, չգիտես որ ծայրից սկսես, որ դու իրոք Աստուն ես հետևում, այո, ամեն, ես Քրիստոսին եմ հետևում, Քրիստոսի հետնորդն եմ, ճիշտ ճանապարհով եմ գնում եմ Քրիստոսի հետևից. Ոչ թե չգիտես, ոչ եզրից խոսես, ճակատդ բարձր ասա, ես շեղվաճ եմ, ես գնում եմ Հիսուսի հետևից. Ես քրիստոնյա եմ, ես կարդում եմ Աստվածաշունչ, իմ Աստվածաշունչը ուրիշ չի, փառք մեր Տիրոջը. Ուրեմն հիշենք մեր հովի խոսքը, ժամանակն է եկել, որ մենք ցույց տանք Քրիստոսին. Մարդկանց ծանոթացնենք Քրիստոսին, փառք մեր Տիրոջը. Մատթեոսի 10:32-ում եկեք նայենք ինչա գրված էստեղ, կարդանք. Արդ ամեն ոք, որ ինձ մարդկանց առաջին դավան է, ես էլ նրան կդավանեմ իր հոր առաջին, իմ հոր առաջին, որ երկնքումն է, ով որ ինձ ուրանա մարդկանց առաջին, և ես էլ
կուրանամ նրանց իմ հոր առաջին երկնքումն է, որ երկնքումն է։ Գիտես, այստեղ որ շատ պարզ գրված է, որ պետք է ժամանակ գա, որ Աստված իմ ու քո տեղը պետք է բարեխոսի։ Եվ այստեղ մի բան եմ հասկացել։ Եթե դու այսօր չես ուրանում աշխարհի երեսին Քրիստոսի, դա դեռ քիչ է, որ դու չես ուրանում, դու պետք է դավանես։ Այսօր մեկ բան է չուրանալը, մեկ բան է դավանելը։ Փառք մեր Աստծուն։ Այնպես որ մենք պետք է մեր անձերը քննենք և տեսնենք, թե ինչ ենք արել, արդյոք մեկին կարեցել ես դու խոսքդ տաս։ Գիտես, իմ համար ցավ է, ես ասենք մարդկանց տներ եմ եղել, որ երկար տարիներով հոգևոր եղնելով, իրաց տան ճակատին դրված է խմիչքը, և այդ հույրերին նոր տարվա ընթացքով գալով, գնալով, եթե այդ խմիչքը տեղ դրած է, այդ ատմոսֆերան կա, դրա մասին խոս չկա, որ ինքը պետք է խոսք խոսա մարդուն։ Այսօր մենք պետք է արմատապես պետք է մենք փոխվենք։ Գիտես, այն չի, որ ես իմ բարեկամներիս հետ ոչ մեկի հետ չեմ շփվում, կնունքա, քեֆա, հարսանիքա, հազար ու մի այդպես բաներ կա, չէ՞, մենք գնում ենք այդ տեղերը։ Ոչ մեկից հետ չենք մնացել, բոլորի մեջ էլ ասենք սիրված, հարգված, պետք է աղնում մեր շաբաթվա, կիրակի օրվա հետ ծառայության, իրանք են հարմարվում, որ մենք այնտեղ եղնենք։ Բայց այսօր մենք իրանք ջրաղացին ջուր չենք լցնում։ Մենք մեզ իմ տանս հետ, ասենք, գիտես, երբ որ դու կոնկրետ քու տեղում կանգնած ես, դու ավելի հարգված ես։ Դավանենք Հիսուս Քրիստոսին, որ ինքն է Տերն ու Փրկիչը, Փառք մեր Տիրոջը։ Երկրորդ խնդիրը կա Մարկոսի 8:38-ում, որովհետև ով որ ինձ խոսքը ամոթ համարի այս աշխարհի շնացող, մեղավոր ազգի մեջ, շնացող, մեղավոր, ես չեմ ասում, խոսն ասում, աշխարհը մեղքի մեջ վխտում է։ Եթե դու աշխարհի հետ շնացող այդ մեղավոր ազգի մեջ ամոթ ես համարում Հիսուս Քրիստոսին, որդին էլ նրան ամոթ կհամարի, երբ որ գա իր հոր փառքով և սուրբ հրեշտակների մոտ։ Կանգնած է եղնելու Տիրոջ փառքը Հայր Աստծո մոտ և իր հրեշտակների գունդը, և Աստված նույնպես ամոթ պետք է համարի, որ դու իրա որդին ես և ինքը դու իրան ես։ Գիտես, շատ ժամանակ, երբ որ գնում են խնամախոս, չէ՞, այնտեղ վիբրատ են անում ծնողները, որ քերուն կարելի է կանչած, որին չկանչած, էսի տանելու այնի տանելու չի, որին ամոթա տանենք, էսի տանելու բան չի, չէ՞։ Վիճակ պետք է ունենանք ես ու դու, Տիրոջը հրճագենք, որ եկուց էլ հասնենք երկինք, այդ գունդը հրեշտակների, որ կանգնած է եղնելու հոր առաջ, Տերը ամոթ չհամարի, որ ասի, արի առաջ կամ այդտեղ էլ կանգնած մնա, չգիտեմ։ Այսօր մենք պետք է կոնկրետ հասկանանք, որ հրճակում ենք ամենակարող զորավոր Աստծուն։ Այսօր մենք Տիրոջ զավակներն ենք, այսօր ինչքան էլ ուզում ես, ով ուզում ես եղնես, մեր հետևը Աստված չեղնի, մենք ամեն բան կշաղաղենք, ամեն բան ու կնմանենք այս աշխարհի դժգույն ժողովրդին։ Ես իմ կյանքս, չգիտեմ, չեմ պատկերացնում, եթե իմ Աստծուն գդա չեղնեմ։ Իմ ամբողջ կյանքիս մեջ մի նպատակ կա, որ իմ երեխեքիս ես ծանոթացնեմ, որ իրոք հանդիպած եղնեն, գիտես, Հիսուս Քրիստոսին։ Շատ ժամանակ ես իմ երեխեքիս հանդիմանելով ասում եմ, գիրք կարդալու համար միշտ խոսում եմ, դա ծառայություն չկա, որ կարդալու համար չխոսամ։ Ասում եմ, պարտադրում եմ, ասում եմ, հեռախոսներն եմ վերցնում, հավաքում եմ, այդ ամեն ինչ կռիվ կա։ Պետք է շատ կոնկրետ այդ ամեն ինչ դնենք, որ երեխեքդ գրքի մեջ առնեն։ Ասում եմ, դու այսօր ծնվել ես հոգևոր ընտանիքի մեջ, դու այսօր մի համարի, որ ես ամեն ինչ քեզ պատյաշկա ենք անում։ Աստվածաշունչը պահում ենք մի տեղից մյուս տեղ, 90-ական թվականներին, երբ որ մենք դարձել ենք, եկեն ժամանակներում
այդ 90-ական թվականներին դժվարություն կար։ Այսօր խնդիր չկա։ Աստվածաշունչը հեռախոսի մեջ նա մի քանի ձևի աստվածաշունչ կա մեր տներում։ Այսօր եթե դու սնվում ես հոգևոր կերակրով, կաս ես ինքս, երբ որ աստվածաշունչը իմ հետ է, ես լցվում եմ, եթե չէ հոգիդ չի կարող ապրի։ Նմանեցնում եմ թթվածնի։ Հայաստանում մարդիկ կան, որ խոսում եմ իրանց հետ, աստվածաշունչը բացվել է իրանց, մեկ եկեղեցու մեջ են, մեկ չեն։ Խոսում եմ, ասում եմ, իմ լավ աղբեր, ասում եմ, խոսում եմ, իմ հետ ծառայող տղա, իր հետ միշտ խոսում եմ, ասում եմ, դու պետք է քո աստվածաշնչի էջանիշը շարժվի։ Երբ որ դու լավ չես, ուրեմն քո աստվածաշնչի էջանիշը չի շարժվում։ Եվ ամեն անգամ իր հետ խոսալով, ես իր հետ խոսում եմ, եւ երկրորդ բառը, բարև ոնց ես, ոնց է քո էջանիշը։ Մեր երկրորդ խոսակցությունը։ Ասում եմ, ճիշտ որ ասեմ, իմ էջանիշըս այդքան է լավ չի շարժվում տեղից։ Ասում եմ, պարզ է։ Երբ որ քո էջանիշը չի շարժվում, դու ուրեմն դու լավ չես։ Մեկ ուրիշի հետ եմ խոսում։ Գնում ես եկեղեցի, հաճախում ես եկեղեցի, չէ, ճիշտ որ ասեմ, չեմ գնում։ Դե ասում եմ, պարզ է, ուրեմն դու լավ չես։ Եթե դարձել ես Քրիստոսին, եթե գիտես Քրիստոսին, եթե դու ճաշակել ես Քրիստոսին, մեզ պետք է այսօր հոգևոր սնունդ։ Մենք պետք է լցված եղնենք։ Երբ քո ներսիցդ գեդեր կհոսեն, երբ որ դու ինքդ լցված եղնես։ Փառք մեր Տիրոջը։ Ուրեմն Աստվածաշունչը խոսում է, ասում է, որ պետք է մենք ամոթ չհամարենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, հրճագելու, փառավորելու, ձեռքերս պարզած, ասենք, որ ինքն է Տերը, աշխարհի ամենը, ստեղծողը, Փառք մեր Աստծուն, ամոթ չհամարենք։ Եվ մեկ ուրիշ տեղ կարդանք, երկրորդ Տիմոթեոսի առաջի գլուխը, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոշության հոգի, այլ զորության և սերի զգաստության։ Գիտես, Աստված ասում է, քեզ չտվեց այն հոգին, որ դու վախկո դեղնես, այլ զգաստության և սերի հոգի։ Ուրեմն, ամոթ մի համարիր մեր Տեր Հիսուս Քրիստոսին վկայելուց և ոչ էլ ինձ, որ նրա կապվածնեմ, այլ մի այսին չարչարվիր ավետարանի համար, չարչարվենք ավետարանի համար, Աստծո զորության համեմատ։ Ամոթ չենք համարում Հիսուս Քրիստոսին դավանելու։ Եվ Աստված ասում է, որ քեզ չեմ տվել վախի հոգի, որ ես փսփսալով, չգիտես ինչ մի ձևի, ինչի դու կզգացել եք, որ մարդիկ կան, որ ազատագրված չեն, ես ինքս կարամ ասեմ, որ ես ինքս, երբ որ ազատագրվել եմ, շատ գույնավոր վախերից եմ ազատագրվել, ու չգիտեմ այդ վախը ուրա ուր կորավ, ու իրոք շատ մարդիկ կան, որ 50 տարեկան մարդիկ են, բայց այնպես բաներից են վախենում, որ հազար ու մի ձևի գույնավոր վախեր կան։ Այսօր ես ինքս ազատ եմ։ Աստված մեր ներսը դրել է Սուրբ Հոգին, ոչ թե վախի հոգին։ Աստուծո խոսքն ասում է, թող ձեր այոն այո եղնի և ոչ ոչ։ Այսօր մենք պետք է չվախենանք, որ քեզ գործից քանեմ, շատ եղբայրների գիտեմ, որ իրանք դավանելով, իրանց ասել են, որ դու չխոսաս Աստուծո խոսքից, հստակ կանգնել են իրանց կոնկրետ իրանց տեղը, և այսօր իրանց ավելի շատ են հարգում, որ իրանք խոսել են և խոսում են Աստուծո խոսքից։ Եվ քեզ ավելի շատ կհարգեն նմանատիպ տեղերում։ Փառք մեր Աստծուն։ Եվ գիտես ինչա խոսում, ես վերջի խոսքերի մեջ ասում եմ Աստծո զորության համեմատ։ Եթե քեզ Աստված քո ներսը դրել այդ զորությունը, դու իրավունք չունես այդ դրա համեմատ, այդ զորության չափով, դու պետք է քայլես և շարժվես։ Աստծո խոսքն ասում է, այլ միասին չարչարվիր ավետարանի համար Աստծո զորության համեմատ։ Այսինքն ռուսերեն են, որ կարդում ես, ենք շատ գեղեցիկ է տված, որ ասում է մի վախենա և քո ներսը պետք է եղնի այդ խիզախ վիճակը, բացեք և կարդացեք երկրորդ Տիմոթեոսի մեջ։ Եվ շատ կոնկրետ Աստծո խոսքն ասում է, այդ զորությունը ես ձեր ներսը տվել եմ։ Ուղղակի խոսում էր այն օրը իմ կողակիցս, կինս ասում է, տնից քիչ օրինակներ կբերես, չի ստացվում։ Ասում է, զգացել ես, եթե մարդու մտքին տեղ է եղնում,
Ուղղակի մարդու մտքին տեղ է ըղնում, հնարավոր չի որ այդ մի բանը չանի։ Այսօր կարևորա որ թե քու մտքի իշքանա դրված դու այսօր Աստու խոսքը հրճակես, Քրիստոսին տեր դավանես, մարդկանց առաջին։ Գիտես, ես նրա մասին չեմ խոսում, որ մարդկանց անգաժները հոգնեցնես դու երկար բարակ խոսելով։ Այսօր պետք է մեր բարի վարկը որ կա, հեթանոսների մեջ պետք է ամուր եղնի։ Շատ կոնկրետ պետք է բարի վարկ ունենաս։ Պետք չէ որ երկար խոսաս, երկու բառ խոսա, ասա Հիսուսն է Քրիստոսը, կոնկրետ դու որ քեզ տենան որ դու իրոք կանգնած ես եւ դու հավատացած ես։ Ռուբիկ Թումանյանը միտեղ քարոզների մեջ խոսում էր, ասում էր միլիցիայի շենքում, չգիտեմ որ ռայոնում, ասում է մեկը մի հակին մի գունդ էր հավաքել իր գլխին, ասել էր Աստված կա։ Երկու բառ հստակ ձևի, գիտես, ոչ թե ծամածրվելով, փսփսալով, եւ այդ ամբողջ միլիցիայի գունդը հավաքվել էր իր գլխին, գնացել են իմանալ թե ոնց կա, որտեղ կա Աստված, որտեղ է, ոնց գիտես։ Եվ ինքը հանդիպելով, երբ ես ու դու երբ որ հանդիպել ենք Քրիստոսին, ես նորից գալիս եմ նույն տեղը, մենք պետք է այսօր ծանոթացնենք Քրիստոսին։ Փառք մեր Աստծուն, ուզես թե չուզես, եթե դու չես քարոզելու, չարը իր քարոզիչներ ունի, չարը պետք է իր խոսքով գա եւ իր աբսուրդով պետք է այդ ամեն բան լղոզի։ Եթե քեզ Սուրբ Հոգին ուղելա որ դու գնաս այդ ամեն ինչը խոսաս, պետք է խոսաս։ Փառք մեր Աստծուն, ուզես թե չուզենք, այսօր կա չարի ուժը, չարի քարոզչությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունից հետո, երբ որ դրված են մի քանի զինվորներ, երբ որ մեր Տերը հարություն առավ, այդ ժամանակ եկան եւ զինվորներին ասեցին, որ ձեզ այսքան գումար եք տալու, մենակ թե դուք ժողովրդին ասեք, խափեք, որ իր աշակերտներն եկան Քրիստոսին առան եւ տարան իր մարմինը։ Աստվածաշունչ կարդում եք, գիտեք այդ տեղերը։ Եվ Աստվածաշունչը խոսում ասում է, եւ մինչեւ հիմա հրեաների մեջ այդ ամեն մի խոսակցությունը մինչեւ հիմա գնում է։ Այսօր չարը գունավոր ձևերով խոսքը տարածում է, խոսքը խոսում է, որ այսօր ամեն ինչ լղոզի, ամեն ինչ, չգիտեմ ինչ խառնի իրար։ Եվ այդ մուսուլմանական այդ ղուրանը կամ չգիտես ինչերը որ կա, այդ ամեն ինչ ասես մի ամեկից մի փոքր-փոքր տեղեր վերցած եւ ամեն բան լղոզած է Աստու խոսքը։ Եվ հետեւյալ տեղը, երբ որ նայում տեսնում ենք, եւ լավա որ աշակերտները հավաքվեցին եւ գնացին Գալիլեա, որտեղ Տերը խոսքը տվել ասել որ գնանք էս իշտեղ, ես ցեզ հետ պետք է հանդիպեմ, եւ Տիրոջը տեսնելով ասում է իրան երկրպագություն արեցին, ոմանք Տեր հավատեք գտնվան, բայց Տեր Հիսուս Քրիստոսը ասում է եւ ամեն իշխանություն տրվեցավ երկնքում երկրի վրա։ Իր աշակերտներին հավաքում ասում եմ խոսքերով ասեմ, ինչ եղե չի եղե, ինչ տեսակ, ինչ չտեսակ, եւ Տեր Հիսուս Քրիստոսը հարություն առած կանգնած իրանց մոտ, ասում է որ ամեն իշխանություն, ամեն բան ինձ է տված։ Այսինքն դու պրոբլեմ չունես, քո հետ կանգնած եմ։ Եկեք կարդանք մնացած տողերը։ Ուրեմն գնացեք եւ բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտեցեք հոր եւ որդու Սուրբ Հոգու անունովը, նրանց սովորեցրեցնելով, որ ամեն ինչ որ ձեզ պատվիրեցի եւ ամեն ինչ պահեն։ Այսօր Աստված պատվեր ունի ինձ ու քեզ տված։ Այսօր չի ասում, գիտես, սերը կանանց չի կարելի, տղամարդկանց կարելի է, չգիտես ինչ։ Գնացեք աշակերտեցեք, գնացեք սովորեցրեք, գնացեք պատվիրեք, որ ամեն ինչ բան, որ ձեզ տվել են, պահեք։ Փառք մեր Աստծուն, շատ օրհնված եմ ես վերջերս, երբ որ Փարիս համարացու եկեղեցու հովիվը, Վարդանը, որ այստեղ էր, Վարդան եղբայրը, ինքը նույնպես ծառայեց Պուշկինոյում։ Գիտես, այդ պատգամը, որ ինքը տվեց, իմ համար շատ օրհնություն էր։ Եվ այդ խոսքի մեջ ինքը խոսում էր, ասում է, իր խոսքերով, այդ Վանաձորի այդ իր ակցենտով, ասում է, սիրում ես Հիսուսին։ Պարիր պատվիրանները։ Սիրում ես Հիսուսին։ Խոսա Աստու խոսքը։ Ցանիր։
Աստվածաշնչի մեջ գրված ասում է ցանողը եւ հնձողը վարս պետք առնի։ Այսօր մենք այնպես չէ, իրոք Աստված մեզ համար մեծ վարս կունի երկնքում։ Փառք մեր Աստծուն։ Եվ ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Աստված մինչև վերջ քեզ հետ կանգնած է։ Աստուծո տված այդ զորության չափով մենք պետք է քայլենք։ Հրճակենք, վկայենք, դավանենք, դավանելես ու պիտի դավանես երկնքում մինչև քո կյանքիդ վերջ։ Ես եւ դու գործունենք այսօր այս Մոսկվայի այս մեծ անծարածի մեծ քաղաքի մեջ այսօր ես ու դու գործունենք։ Մենք պետք է չգանք մենակ հովի խոսքը լսենք եւ գնանք այստեղից, այլ պետք է այստեղից զորացած դուրս գանք, լցված դուրս գանք եւ գնանք կիսվենք։ Գիտես, կա մի քարոզի մեծ մեխանիզմ, երբ որ այդ զինվորներին իրանց որ վարձատրեցին, որ իրանք պետք է չարի գործը տարածեն, խոսում է դրա մասին Մատթեոսի 28-ում։ Այսօր իրանք վճարված, իրոք չար է այսօր ունի իր վարձկանները, չար իր գործն ունի, իր մեխանիզմը, իրանք սկսում են իրանց գործը տարածելը։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է ինձ եւ քեզ հետ, պատվիրում է, որ այսօր մենք մեծ գործ ունենք աշխարհի համար, մենք պետք է իր խոսքը տարածենք, պետք է խոսքը ցանենք։ Մեծ գործ չես անում, ուղղակի ինձ ու քո համար մեծ պատիվ է, որ Տիրոջ խոսքը ցանենք։ Գիտես, դու ցանում ես աջեցնողն Աստվածը, մեծ գործ չես անում, ուղղակի ինձ ու քո համար մեծ պատիվ է, փառք մեր Աստծուն։ Եվ ես զգացել եմ, այս հայկական այս մեր խնջույքները, որ կան, հավաքվում են, տղամարդիկ, երբ որ սկսում են խմելը, սկսում է իրանց ներսը սատանայի քարոշությունը։ Դուք զգացել եք, երբ որ իրանք հավաքվում են նմանատիպ տեղեր, կանանց մոտ մի քիչ ուրիշ է, տղամարդիկ, երբ որ մեկը խոսում է, մնացածը լուր լսում են։ Եվ հարբած սկսում է իր քարոզը։ Գիտես, իրանք մուսայա գալ իրանց վրա, եւ այդ սատանի զորությունը ես տեսնում եմ աչքերն ուռած, բանա խոսում, ասես դփլփալով խառնված, եսի մի ու այդ ժամանակ գալիս է այդ մարդիկ կողքերը հավաքված, այդ մեկը խոսում է եւ մնացածը լսում են։ Սատանայի քարոշությունը այդ մեխանիզմն աշխատում է։ Մեր բարեկամներից մեկն ասում է, գիտես, ես իրա վրա շատ խոսալով ասում եմ, որ մի խմի պեչի ժամանակին եկեղեցու մեջ աղե ցավոք սրտի, որ հիմա եկեղեցում չի։ Ասում եմ, քիչ խմի, ասում է, գիտես, դու որ չայ ես խմում, կանաչ չայ ես խմում, ասում է, դրա մեջ է, ոնց որ չգիտես, ինչ կա, մի բան ինչի, էդ էլ ինչ որ դոզա ունի։ Լսի, ասում եմ, դու գիտես, զգացել ես, որ այդ կանաչ չայ ես խմելով, ասենք, խմեմ ու մի քիչ հետո դուս տամ, ամբախ-սամբախ։ Ասում է, չէ։ Իսկ զգացել ես, որ ասենք, այդ կանաչ չայ ես խմեմ ու մի քիչ հետո մեկի յախեք հավաքեմ, ինքը որ ասենց մեկի դոշերն է հավաքում, ասենց ապրծապր թևել է շպրտում, ասում է, չէ։ Ասում որ այդ կանաչ չայի մեջ բան չկա։ Փառք մեր Տիրոջը։ Գիտեք, այսօր ցավոք սրտի չարի մեխանիզմը եւ իր քարոզիչները շատ հստակ ծավի կոնկրետ իրանք աշխատում են։ Ես եղնելով իմ երեխա ժամանակ, այն ժամանակ մայրս դեռ եկեղեցու մեջ չէր, Փառք Տիրոջս իր համար ինքը ինձ չէր արգելում, որ ես եկեղեցի գնայի, հաճախեի դպրոցական տարիներում։ Ասում էր, որ գնա, մեր տնից թող մեկն էլ եղնի, ես իրան միշտ ասում էր, որ այդ մեկ եղնելով դու պետք է անհատական կապն ունենաս Աստծո հետ եւ ասում պետք է ճանաչես։ Հավաքվում են այդ տարիքով կնանիկ, այդ առավոտվա ժամի 5-ն-ա, 6-ն-ա, այդ կոֆե խմող իր անգերույները եւ սկսում ես չարի այդ բամբասանքը։ Եվ սկսում են այդ բաժակ նայել այդ կոֆեի եւ սպասում են մեկը պետք է գար, որ բաժակը նայեր, հլ այդ մեկից այն մյուսը ավելի մեծ էր, արի ուրես չկաս, այսքան սպասել են քեզ, եւ գիտես այնտեղ այդ 7-8 կնալիքը միանգամից այդ որ խոսում են իրար հետ, տղամարդկանց պես չի, ասես արկեստրա, բայց մեկը մի հատ շնորհքով բան չէր խոսում, գիտությունից, սիրուց, համբերությունից կամ ինչ-որ մի հատ հանճար բանից աշխատում է, գիտես, իրոք այդ չարի մեխանիզմ, այսօր եթե ես եւ դու չքարոզենք Տիրոջ փառքը, մեծությունը, չարնի քարոզիչներին հաստատ իրա կոնկրետ այդ ժամանակ իրա տեղը կբերի կանգնեցնի։ Եթե դու այսօր փոխում ես այդ ամեն ինչը, փոխվում է այդ տարածքը։
Եթե դու չես կարում փոխես այդ տարածքը, տարածքի մեջ մի մնա։ Դուրս արի։ Փառք մեր Աստծուն։ Իմ դասընկերներից մեկը ես վերջերս Աստուքի խոսքը իրա միշտ ուղարկում եմ, Տերը սորտի ամենօրյա ծառայության Աստուքի խոսքի Արթուր Սիմոնյանի խոսքի համար ես ուղարկում եմ շատ շատերին։ Լսելով ինքը երկար ժամանակ խոսքի մեջ ունի ինքը առողջական խնդիրներ, իմ ընկերներից մեկը, դասընկերներից մեկը։ Սրսկումներ, կուրսեր, չգիտես ինչ, այսպես բաներ, Աստուն հավատում է, բայց այդ հավատալը շատ քիչ է։ Խոսում եմ իր հետ, ասում եմ, լսի, դու պետք է ժամանակն հասելա, որ գլավնի վրաճի հետ գործ ունենաս։ Հա, ասում ես, մի քանի օր հետո գնամ նորից մի երկու կուրս է կասեմ, լսի, ասում եմ, այդ գլավնի վրաճ չէ։ Գլխավոր բժիշկի հետ, որ երկնքում է։ Ասում եմ, որ տեղը կհասնի, որ լավ չես զգա, արդեն կզգաս, որ ոչ մի բան քեզ չի օգնի, այդ գումարները, այդ ասեղները, որ չես, քեզ չեն օգնի։ Երկու ձեռդ բարձացրա երկինք, կապ Աստծու հետ, այդպես մի խոսք այս, խոսել եմ այստեղից, կապ Աստծու հետ, մեր երկու ձեռը երկու անտենա է։ Կապվի երկնքի հետ, ասա հայր իմ Աստված, ես էլ չեմ կարան ձեզ օգնի և բժշկի, գլխավոր բժշկի հետ։ Ասում եմ, հա, որ տեղս նեղն է, այդ էլ կանեմ։ Ասում եմ, ինչի որ տեղդ պետք է մինչև վերջի չես ուզում, որ լավ նեղեղնի մի անգամից արա, էլի։ Ու ասում եմ, կարևորը շատ կարևոր է, այնպես կասես, որ քո ձայնդ քո անկաճիդ հասնի։ Այսօր մենք պետք է հրճակենք, դավանենք, մեր բերանից պետք է դուրս գա, որտեղ Աստուքի խոսքի մեջ է գրված։ Հրճակենք, դավանենք Հիսուսն է Տերը։ Ֆրունզ Արսենյանը մի հատ շատ գեղեցիկ երգ ունի ինտերնետում, կարաք YouTube-ում քաշեք, նայեք, տեսնեք։ Ասում է, եթե ձեզ հարցնեն, ով է Տերը, գիտեք չէ՞ այդ երգը։ Դուք սրտանս դավանեք Հիսուսն է Տերը, որովհետև ամեն փառք մեր Տիրոջը։ Դավանենք, դավանենք Հիսուսն է Տերը։ Փառք Տիրոջս այդ երգերի համար, փառք Տիրոջս իրա համար։ Պետք է դավանենք, որովհետև Հիսուսն է Քրիստոսը, Հիսուսն է Տերը, Հիսուսն է մեծությունը, Հիսուսն է քաղցությունը, Հիսուսն է մեծությունը, ուրախությունը ինքնա։ Գրքի մեջ գրված ասում է, գինու շատությունից, ապրուստի հետ ունեցվածքի շատությունից, ասում է, ուրախությունը շատ մեծ է, համեմատելու չի։ Այսօր մարդկանց ներս ուրախությունն է գալի, երբ որ ինչ-որ ֆինանսական օգնություններ, բայց այդ ամեն ինչ է, որ դուք ինքները Տիրոջը ճաշակել եք։ Ամենամեծ քաղցությունը և զորությունը, մեծությունը նայա, որ Հիսուս Քրիստոսին դավանում ես մարդկանց առաջին Տեր ու Փրկիչ։ Այդ ժամանակ դու կշտացած ես, այդ ժամանակ ամեն հարցը լուծված է, որովհետև քո ներսդ բնակվում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, փառք մեր Տիրոջը։ Գիտես, բերանից դուրս եկած խոսքերը, երբ որ դուրս է գալիս, այդ որ մտքիդ մեջ կա, ես որ ես իմ ընկերոջս հետ խոսում եմ, ասում եմ, որ այնպես կխոսաս, որ քո բերանից այդ խոսքերը դուրս կան, դա շատ կարևոր է։ Դուք զգացել եք, երբ որ մարդկանց կանգնեցնում են զույգերին եւ այդ բազմության առաջ, չէ՞, այդ վկաների առաջ, եւ այնտեղ հարցի բերանից պետքա լսվի այդ խոսքը, ամուսնուն հարցնում են, ասում են, ես ինչ դեպքերում հիվանդություն կամ ես ինչ բաների դեպքում Տերես, չի գրում Տերեմ։ Բարձր պետք ասի Տերեմ, չէ՞։ Այդ խոսքը մեր բերանից, որ դուրս է գալի, դա շատ կարևոր է։ Եվ չգիտեմ կանաց համար ինչի համար ասենք, այս ասում հնազանդեմ, ուրեմն հնազանդության այդ խնդիր կա, չկա, չգիտեմ, նրանք էլ ասում են հնազանդեմ։ Այսինքն այդ բերանից բառը, որ դուրս է գալի, այդ հրճակումը շատ կարևոր է։ Ոչ թե պետք է փսփսանք, այլ փառք Տիրոջը, ոնց է, շատ լավ եմ, ողջ փառքը մեր Հիսուս Քրիստոսին։ Գիտես, ժամանակ կա, որ դպրոցներում երեխեք լավ չեն սովորում, ասեն վերակրություն են թողնում։ Ժամանակ կա, որ ինչ-որ մի բան պատրաստում ես, սարքում ես, անում ես, գալիս ա քո երեխեք ցույց է տալի, ասում ես լավ ա, բայց մի հատ գնա թազա արի, լավ չեղավ, թազա արի, այդ իմ խոս բարբարով եմ ասում, գնա նորից արի, չստացվավ, լավ չի, մի քիչ պարաբի, գնա նորից արի։ Բայց Աստվածաշունչը խոսում է, ասում է, երբ որ հասա դու երկինք, քեզ ամոթ կհամարեմ, որտեղ ամոթքու վրա վիճակ չի եղել, որ ես այնտեղ դավանեմ, որ ես կոմ պետք անցնի կամ այն կոմ պետք անցնի։ Անցնեք նեղ ճանապարներով, նեղ դռներով։
Շատ ժամանակ գիտես, երբ որ դու պետք է հրճակես, խոսես, չէ՞։ Պետք է ճեղքես, անցնես։ Քեզ ամեն ինչ հարմար չի, պետք է մտքիդ տեղը ունի։ Փառք մեր Աստծո։ Մի հատ քույրիկ կար, երկար ինքը խոսում էր մարդկանց հոգնեցնելով, գիտես, ավելի լավ որ դու դես երկար չխոսաս, երկու բառով կոնկրետ ասես, մեկին կոմպլիմենտ տանում, ասում է, ուզում է այդ 2000 թվականին, երբ որ այս Yandex-ները չկային, ձերքը պետք է պարզեր, կանգնեցներ այդ տաքսիստերին, կանգնեցնում է եւ ուզում է որ Աստվածաշնչի խոսքից երկու բառով այդ մարդկուն փրկություն բերի եւ ինքը խոսի, ինքը մի քիչ խնդիր ուներ, ինքը մարդկանց հոգնեցնում էր։ Եվ ինքը ուզում է ասի, որ մեր Պուշկինոյի ժողովրդից տեղ կան, խոսել եմ այդ խոսքը, արդեն ինքը ծիծաղում է։ Ուզում է բացատրի, որ այդ մարդուն ասում է, որ ինքը շատ բարի դեմք ունի, ամեղ գարի հայացքով ինքը նստած է եւ չի կարող հասկացնել դա ամեն ինչ, ասում է՝ տվայա լիցոկակ բարանա։ Գիտես, այդ տվայա լիցոկակ բարան, այդ մարդը ասես, ասում է՝ կապտած, կարմրած, ոնց թե ինչ բարանի կապ ունի իմ լիցոս բանս։ Գիտես, անպայման չի որ ասես երկար բարակ խոսաս այդ մարդկանց քարոզես եւ Աստվածաշնչի ծննդոցից մինչեւ հայտնություն երկար պատմես։ Հիսուսն է Քրիստոսը։ Հստակ կանգնած երկու բառով ասա Հիսուսն է Քրիստոսը։ Փառք մեր Տիրոջը։ Գիտեք Աստվածաշնչի մեջ Հովանեսի 4-ում մի պատմություն կա։ Սամարացի կնոջ պատմությունը դուք ինքներդ լավ գիտեք։ Մի կին, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսին հանդիպեց, երբ որ խոսեց երկար, գիտեմ որ պետք է Մեսիան գա, Մեսիան որ գա, այսպես կեղնի, Մեսիան որ գա, այսպես կեղնի, լավ կեղնի, սպասում է։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը նրան ասեց, ես եմ, որ քեզ հետ խոսում եմ։ Գիտես, այսօր ես եւ դու հանդիպել ենք Քրիստոսին։ Այսօր ես եւ դու ճաշակել ենք Քրիստոսին։ Այսօր մենք պարտավոր ենք, մենք այսօր ժողովրդին տանք, որ Հիսուսն է Քրիստոսը։ Այսօր պետքա թողնենք ինչ-որ բաներ, զոհերա մեզ պետք է այսօր անել։ Աստուք խոսն ասում է, ուժեղները կժառանգեն երկինքի արքայությունը։ Փառք մեր Աստծուն։ Եվ ասում է, կինն իր կուժը թողեց եւ գնաց քաղաք։ Այդ կուժը, գիտես, հնա չէր, որ գետից երեսից գտել էր, թողեց, բայց այսօր դու ինչ ես թողնում Հիսուս Քրիստոսի փառքի պատմելու համար։ Բռնել ենք ամեն բան, այսօր պետքա բաներ կա, որ դու թողնես։ Աստուք խոսն ասում է, հացը քից ջրերի երեսին մի օր կգա քեզ կհասնի։ Աստված է կերակուրը, ամեն բան, լավ է, որ այդ կոմֆորտի համար վազում ենք, սարկում ենք, գիտես, շատ ժամանակ ես ինքս շուտ-շուտ հիշեցնում եմ ինձ, որ այդ վազելու մեջ երբ թե Տերը տունը չշինե, ամեն, զուր են աշխատողները։ Եթե քաղաքը չպաշտպանե Տերը, զուր են զինվորները, զուր է։ Ես իմ աշխատանքի մեջ միշտ հիշում եմ, որ պետք է միշտ իմ հույսը ստանեմ Աստծո վրա եւ Աստված է, որ ամեն բան հաջողացնող է։ Մեր ժողովուրդը մի հատ խոսք ունի, ասում, մարդ մի քիչ խսմատ պետք է ունենա, այդ խսմածը, այդ հաջողությունն է։ Եթե այդ հաջողությունը որ եղնում, ասում եմ, միշտ լավանում։ Հաջողությունը Հիսուս Քրիստոսն է։ Մենք հաջողված ենք, մենք պետք է որ տանք ժողովրդին, որ մնացածն են հաջողված եղնեն։ Հալելույա։ Եվ գիտեք, այս պատմությունը, երբ որ կար Սամարացի կինը, վազելով գնաց եւ մի հատ ամբողջ քաղաք հավաքեց եւ եկան հասան այդտեղ։ Եկեք, տեսեք, գտել եմ Քրիստոսն, Մեսիան, ամեն բան տեսավ, ամեն բան գիտեր, իմա դի չկար, չկար, ամեն բան ցույց տվեց։ Գիտես ինչի, որովհետեւ Հիսուս Քրիստոսը հայտնել էր իրան։ Երբ որ այսօր դու ես եւ դու հանդիպել ենք Հիսուս Քրիստոսին, նորմալ չի եղնի, որ այդ գանձը գտնելով չցույց տանք մնացածներին։ Փառք մեր Տիրոջը։ Եվ այն կինը, մի փոքր ներքևից կարդամ, եւ այդ մնացած մարդիկ ասում են, որովհետեւ մենք ինքներս լսեցինք եւ գիտենք, որ ճշմարտապես սա է աշխարհի Փրկիչ եւ Քրիստոսը։
Եվ այդ կնոջը սամարացի կնոջն ասում են, որ այլևս քո ասածի վրով չի, որ մենք հասկանում ենք եւ հասկանանք։ Այսինքն իրանք եկան տեսան Քրիստոսին, գիտենք, որ ինքն է այսօր Հիսուս Քրիստոսը Տերը եւ Փրկիչը աշխարհի Փրկիչը։ Ինձ եւ քեզ մեր սիրելի հովիվը ասա, որ պետք է չմոռանանք։ Այս տարի մենք պետք է ժողովրդին Մոսկվայի բնակիչներին, ում որ կարում ես, պետք է ծանոթացնես Հիսուս Քրիստոսի հետ։ Քու գործը չի, քու գործը գիտես որ ամենակ ծանոթացրա Աստծո հետ։ Եվ Աստված է աճեցնողը։ Քու գործնա եւ իմ եւ քու գործնա Տիրոջը ծանոթացնենք մարդկանց։ Փառք մեր Աստծուն։ Հովանի ավետարանում խոսում է եւ ասում է 4:36-ում խոսել եմ այստեղ մի անգամ եկի շեսեմ դու հիշի երկնքում որ գնացիր դու ունես վարձք ասում է խոսում է եւ ասում է որ հնձողը եւ ցանողը վարձք ունան եւ կուրախանան երկնքում եւ ոչ միայն երկնքում եւ այստեղ եմ ես ուրախ ես վարձք պետք է առնեմ եւ ասում է իրանք իրար հետ երկնքում վարձք ունենան եւ ասում է երկուսն իրար հետ կուրախանան Փառք մեր Տիրոջը, մեր Տերը զորավոր է։ Գիտես, եթե կգնաս երկնքում, քո վարձք այնքան քիչ է, այդ բանկա չէ՞, այդ թոշակը ո՞նց են ասում հայերեն, այդ թոշ ո՞նց։ Վերջ է, ստանում ես այդ քո ամբողջ կյանքդ աշխատել ես, այդ հասել է այդ վերջում, այդ պենսիան որ կա, Եթե շատ ես աշխատել, քեզ շատ են պենսիա տալի, եթե քիչ ես աշխատել, միա չնչին են տալիս, հասել ես երկնքում, ու քո այդ պենսիան այնքան քիչ է, այդ թոշակը, որ միա փոքր 4 տաբուրետ կայա։ Ինչքան վատ կեղնի, չէ՞։ Գանձ ու գործեր ուղարկեն երկինք եւ հետեւից մեկ գնան, գտնես մի քաղցր երկեք կա, լսած կեղնեք։ Փառք մեր Աստուն, եկեք այդ գանձ ու գործերը ուղարկեն երկինք։ Որտեվ խոսքն ասում է, որ այնտեղ չի, այստեղ զգացել եք մի 4-5 տարի ինչել, որ ասենք լավ առած եղնես, մի 4-5 տարի հետո ինքը իրա գույնն է գցում, չէ՞, չգիտես ոնց պաշտպանես, ոնց պահես։ Ես հիշում եմ իմ մայրս, երբ որ առաջ 20 տարվա բան եմ ասում, հլը մի քիչ ավելի շատ, գյուղերում հատկապես կա ասենց փոքր ասենց սնդուկի պես բաներ կա, կուշետկային ասում ես իմինչ, Եվ իր այդ քույրս 3-4 տարեկան էր ինքը սկսել էր արդեն օժիտ հավաքել։ Երբ որ այդ կոժից օծի կաշուց sense կոշիներ կար, չգիտես ինչ կար, չգիտեմ 10 տարուց ավել պահել էր, բայց դրա արդեն այդ մոդեն անցել էր։ Եվ հանել էր այդ կոշիկները, իր քրերին էր տալի, ոչ մեկին պետ չէր, համոզում որ վերցնեն, գիտես։ Չկա այդ ամեն ինչը, աշխարհ երեսին ինչով ուզում ես Հավաքի դիր այդ կոմֆորտը մի 4-5 տարի էլ չէ ավելի շուտ, մի ավելի շուտ այդ մոդան փոխվում, ամեն ինչ անցնում է։ Զգացել եմ ես իմ կյանքիս մեջ, երբ որ ժամանակ առ ժամանակ ուզես թե չուզես այդ բաներ կա, որ դու քու այդ թե շորեր կա, թե ինչ որ ամեն ինչ այդ որ առնում ես դու, պետքա թարմացնես։ Այս աշխարհի ռեսին շատ շուտ ամեն բան փոխվում է։ Մենակ այդ գանձ ու գործերը որ կան, որ երկինք պետք է ուղարկենք։ Այնտեղ խոսքն ասում է, որ ոչ ցեցը, չէ՞, ոչ ժանգը, ոչ մի բան չի կարա փչացնի։ Ինչ ուզում ես արա աշխարհ երեսին։ Սարքի դիր ամեն բան, բայց ոչ մի բանից քո կոմֆորտը դաբահովի, բայց ոչ մի բանից թող ու սիրտդ կպատճառնի աշխարհ երեսին։ Երբ որ իմ կյանքում գալիս են ինչ-որ գույնավոր ձևի, ես խոսել եմ սրա մասին եւ կխոսեմ գայթակղեցնող ինչ-որ գույնավոր ձևի գեղեցկություն, ես չգիտեմ ինչ է, ասենք կոմֆորտ, ես իմինչ թազա դուրս է գա, չգիտեմ ինչ, խնդրում եմ Սուրբ Հոգի ցույց տուր այդ ամեն բանի ունայնությունը։ Դու որ տեսնում ես այդ ամեն բանի ունայնությունը, կամ երբ որ Քրիստոսը քո սրտի մեջ նա, դու ամեն բանը չես արդեն կշերքի վրա դնում, առաջվա կշերքները, չգիտեմ, կհիշեք թե չհիշի, երկաթից երկուած sense ապսեա, որտեղ որ ծանրա է մյուս տեղը հանումա վերև։ Երբ որ դու լցված ես Հիսուս Քրիստոսով, քո ներսը ամեն մի աղբ, ամեն մի, չգիտես ինչ, գայթակղեցնող, չգիտես ինչ, այդ ժամանակ քո ներսը գալիս է այդ առևտուրը։ Սիրում ես Հիսուս Քրիստոսին, ոնց որ մեր սիրելի Վարդան եղբայրը ասում էր, սիրեմ ես Հիսուս Քրիստոսին։
պայր իրա պատվիրաները։ Սիրում ենք Աստծուն, պետք է պահենք իրա պատվիրաները։ Այդ ժամանակ քուներսդ գալիս է այդ ամեն, առևտուրը գալիս է գնում է։ Փառք մեր Աստծուն։ Ռոմեացի 10:8-ի 10-ում ասում է, բայց գիրքն ինչ է ասում, որ մոտիկ է եւ քո բերանում է եւ քո բերանում քո սրտում է, այսինքն հավատքի խոսքը, որ մենք քեզ քարոզում ենք, որովհետեւ եթե բերանով Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստծո որդին հարություն առավ, տվես նրան մեռելներից, կապրես։ Քանի որ սրտով հավատում ենք արդարանալու համար եւ բերանով դավանում ենք փրկվելու համար։ Խոստ ասում է, փրկությունը քո մոտ է, քո բերանում է, քո բերանի վրա է։ Փրկվելու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Եկեք չմոռանանք, ամուր պահենք այս ամեն ինչը, որ մենք բերանով պետք է Տեր Հիսուս Քրիստոսին դավանենք, որ մտնենք երկինքի արքայության մեջ։ Կուզեմ մի կետից էլ խոսեմ, որ այսօր հյուրասիրությունը շատ նման է դարել ցուցադրության հետ։ Ես ինձ մոտ բարեկամներ կամ, որ իրանց հետ միտեղ կերել ենք, մեծացել ենք, իրանք իմ շորեր են հակե, ես իրանց եմ հակե, մոտիկ բարեկամներ կամ, որ ինձ մոտիկ ապրում են, զանգել եմ, խոսում եմ իր այդ, ասում եմ, լսի, արդեն ինքը առել է իր մի կվարցիրեն, երկրորդն առել, երևի 4-5-ը կառնի, շուշերը փչած վազում են։ Հա ինչ, հետո առանք այդ ամեն ինչը, դա ինչ, ինչ կարայաղն է։ Այսօր այդ շփումը, զանգել եմ, ասում եմ, արի մեր տուն, ինձ մի ուր զգուշացրա, որ պետք է գաս մեր տուն, կգաս այդ ժամանակ, ինչ որ ուտում ենք, ինչ որ իմ խոհանոցում կա, այդ ժամանակ էդի կուտենք, իրար հետ կնստենք, շատ կլինի, շատ կուտենք, քիչ կլինի, ինչ որ կա, կխոսենք, կհիշենք այն ամեն ինչը։ Այսօր մեզ պետք է շատ կարևոր է, որ մենք ունենանք շփում մարդկանց հետ, որը որ քանդվում է եւ քանդում են եւ փչացնում են։ Այսօր գիտես այդ բժշկի մոտ, որ ասենց զապիս են եղնում երկար օրերով, նայում են, հարմար է, հարմար չի, պետքա, պետ չի։ Գիտես առաջնում դա չէ, դուրը տալիս են եւ հորկուննա, մորկուննա, քերինա, հովսեփ, չգիտես էս ի՞նչնա, դու էլ չգիտես, բայց հայրը դուրը բացում է, գրգախառնվում են, այսօր չկա այդ ամեն ինչը։ Առաջ չկար այդ հեռախոսները, երբ որ մեր տունը հաց ու ջուր էին սարկում, հայրս ուղարկում էր գյուղի էս մյուս ծերը, առանց հեռախոսի վազում էինք, այդ մարդուն հրավիրում էինք, ասում էր, այդ մարդը ուշացա, մի հատ է գնա նորից այդ գյուղի էն ծերից մյուս ծերը, պետք է վազեր, գնա նորից, ասեր, պապան սպասում է քեզ, սաղ նստած են։ Չկա այդ շփումը, ցավոք սրտի։ Հյուրասիրությունը մեր տների մեջ պետք է աղնի։ Դուք զգացել եք, որ առաջապես չկա այդ մեկին, երեք մեր եղբայրներից էլի անունը չեմ տա, մեր տուններ, ասում եմ, գիտեք, մնացեք մեր տուն, եկեք նաչովկով մնացեք, էլ է, գիշեր եք մեր տունը։ Աստվածաշունչը շատ կոնկրետ խոսք է դնում դրա մասին, ասում է, հյուրասիրության մեջ եղեք, ասում է, որտեվ կարող է որ հրեշտակներ հյուրասիրեք, բանը մարդիկ կան, որ հրեշտակներ կարող կան եւ քո մոտ մնան։ Այսօր գիտես, լավ է, որ Աստվածաշունչը կարդում ենք, լավ է, որ Աստվածաշունչը խոսքը կա մեր ներսը, բայց գիտես, ասում եմ, մեկտեղ հավաքվելը չթողնեք։ Այսօր իմ համար մեծ օրհնություն է, երբ որ ես մենակ չեմ։ Մենք խոսում ենք, ասում եմ, ես ներկա եմ, ասում եմ, երկուսից երեք, երբ որ իրար հետ եք, Աստուծո խոսքը, ասում եմ, ես այնտեղ եմ։ Փառք մեր Աստուն, եկեք դրա վրա շատ կոնկրետ շեշտ դնենք, եւ որ եկեղեցով ոչ թե սենց քաղաքում տեսնեք բարև մեր եկեղեցու անցանք, այլ այսօր իրոք թող շփվենք, շփում եղնի մեր ներսը, որովհետև այսօր մենք մի զորքից ենք, մեկ գործ ունենք, որ շատ կարևոր գործ է, մենք պետք է դավանենք, հրճագենք եւ ամբողջ Մոսկվային հիշի, այսօր մենակ հովվը չի, որ պետք է այստեղից խոսք տա,
Այստեղ էս զորացած լսված պետք է գնանք եւ եկեք քարոզենք, ավետարանենք, աշակերտենք, սովորեցնենք։ Փառք մեր Տիրոջը, դա այնպես չէ որ Սամարացի կինը, երբ որ կարդում են եկեղեցիներ կա, որ ասում են, երբ որ կինը իրավունք չունի Աստվածաշունչ խոսալու, խոսք տարածելու եւ լուրը հրճակելու։ Բայց Սամարացի կնոջը չի դեր Հիսուս Քրիստոսը չասավ այ կին։ Այդ հələ հետարի մա տղամարդ ճարենք կուղարկեն, գնաց եկա քաղաք ու քաշես բերեց։ Բերեց Տիրոջ ցանոթացեց եւ իր տների մեջ եղավ փրկություն։ Կամ ընդ գրած էր ասավ այ կին, այդ ուրը հələ գլխաշորը մա տամուր կապի հանկարծ քամին չքշի։ Քարոզե կապչուրի դու կինը ես տղամարդը ես բալի ջուրը տարածեք ամբողջ աշխարհով մեկ։ Ես կարամ ասեմ որ կանանց մոտ տղամարդիկ է վաճը, բայց կանանց մոտ ավելի իրանք խոսալու այդ խնդիր չունեն իրանք։ Ասեք, կանչեք։ Ասեք որ մենք իրոք Տիրոջը գտնենք։ Փառք մեր Տիրոջը։ Գիտես մի բան եմ տեսնում, երբ որ իմ տանս մեջ Տիրոջ լույսը վառվում է, իմ տանս մեջ, երբ որ իմ ներսս Քրիստոսի լույսն է գլա, ես որ շատ բաներից ազատագրվել եմ, ես վայելում եմ Տիրոջ մեծությունը։ Խնդիրներ կան, որ գալիս են, չեն կարող կոտրել, գիտես, որտեղ Տիրոջ հոգին այն ներսս բնակվում։ Քայլում ենք օծի գլխի վրայով, որովհետև մեր ներսը Հիսուս Քրիստոսի կյանքն է, Սուրբ Հոգին ամեն ներսը բնակվում։ Այսօր մի տեսիլքի պես բան եմ զգում եւ գիտես մեր հայկական առաքելական եկեղեցու մեջ, երբ որ մոմերը դրված վառվում են, դուք զգացել եք, որ այդ մի մոմով վառում ես մնացած մոմերը։ Եվ այդ 90-ական թվերին, երբ որ լույս չկար, այդ պատրուկը վառ կար, ասենք դրված է, կամ այդ մոմը, երբ որ պետք է վառես, կրակը գալիս է, եւ մյուս կրակով ինքը սկսում է վառվել, չէ՞։ Այսօր դու կրակ ես, քո ներսը Հիսուս Քրիստոսով լցված կրակ ես։ Եթե լսվել ես Քրիստոսով, եթե քո ներսդ կրակ կա, ինչի՞ չէ, եկեք մյուս ընտանիքները, երբ որ այն մարդիկ, երբ որ խավարի մեջ լսված են, եկեք այդ լույսով մի փոքր կայծա պետք, գիտես, խոսքը ցանենք իրանց սրտերի մեջ եւ իրանց տան մեջ ներնել լույս եւ պտուղ բերենք։ Այսօր ես եւ դու, մեր ձեռքը շատ բան կա, մենակ թե մեր սրտի, մեր մտքի մեջ տեղերնի։ Փառք մեր Աստծուն, եկեք կանգնենք ոտքի, վերցնենք աղոթք։ Հայր Աստված, փառք քեզ, գալիս եմ քեզ։ Տեր իմ Աստված, քո խոսքի համար, Տեր, շնորհակալ եմ, Տեր, փառք ես, շնորհակալ եմ քո Աստվածաշնչի համար, շնորհակալ եմ քո կտակի համար, շնորհակալ եմ քո խոսքի համար, շնորհակալ եմ քո կտակի, որ այդ կտակով պետք է ժառանգենք երկնքի հասարակությունը, փառք ես, Տեր իմ Աստված, քո փառքի համար, Տեր ջան, թող բացես Սուրբ Հոգին մեր ներսը, որ մենք պետք է հրճակենք եւ ամոթ չառնենք այս շնացող եւ այս ազգի մեջ, քո ավետարանը ավետարանելու, որտեղ դու ես Տերերի Տերը եւ դու ես զորությունը եւ փառքը եւ ամեն փառքը դու ես։ Դու ես կյանքը, հարությունը եւ ամենը, Տեր իմ Աստված։ Դու ես ուրախությունը, փառք ես, Տեր իմ Աստված։ Քո խոսքը, Տեր, թող հասնի մեր սերտերի մեջ, որ հասկանանք, որ գործ ունենք անելու եւ քո գործակիցն ենք, Տեր իմ Աստված, եւ քո հետ պետք է քո գործը մինչեւ վերջ տանենք աշխարհ երեսին։ Շնորհակալ եմ, որ դու ասացիր, որ մինչեւ աշխարհի վերջը քեզ հետ ենք։ Փառք ես, ամեն։ Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջին անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի շատ կարևոր որոշում կայացնես, սիրելիս։ Դու իմ կասես, ես ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ամոտես, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքը փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացի 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերում։ Գրված է այսպես. Պողոս Առաքելը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. «Որովհետեւ եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռերներից կապրես, որովհետեւ սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք կրկվելու համար»։
Պողոս առաքյակն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ որ հարությունը առել եւ շուտ թերևս դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես. Եթե դու առաջ անգամ էր նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ ցելես։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուտ թերևս Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որտեղ նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում ասում է, որովհետեւ գիրքը ասում է, ամենով որ հավատա նրան չի ամաչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամաչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամենը, որ տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես, ես դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ ասելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որտեղ աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դեռ եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի եմ խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսյանով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հալություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն, փառք Աստծուն սիրելիս, եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգևոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար, դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իշնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լեսնի իր փառքով։ Այսօրվանից դու տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը և կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր եմ։